18-ամյա Տիգրանի սպանության վայրն է Լոռու մարզի Տաշիր քաղաքի Սարչապետ գյուղում։ Ըստ ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանի, շաբաթ օրը ցերեկը ժամը 4-ին մոտ է 17-ամյա Ռազմիկը դանակը խրել Տիգրանի սիրտն ու փախել։ Տիգրանը հիվանդանոցում գիտակցության չգալով մահացել է։ Մեր աղբյուրների համաձայն ողբերգական վիճաբանությունից առաջ երիտասարդները հայհոյել են միմյանց։ Ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը հայտնում է, որ 17-ամյա Ռազմիկը Տաշիրի Արտակ Խաչատրյանի անվան ավագ դպրոցի սան է։ Ոստիկաններն ամբողջ գիշեր հսկել են ենթադրյալ հանցագործի տունը հնարավոր վենդետան կանխելու համար։ Եվ Տիգրանը, եւ Ռազմիկը Արցախից են։ Հոգեբանորեն խնդիրը լուծելու առումով անելանի վիճակում են հայտնվում եւ ստիպված դիմում են կոնկրետ բռնության։ Եվ այս տեքստում էլ դուք տեսեք երեխան 2 տարի է իր հողից ջրից իր տնից կտրված։ Հոգեբանական լուրջ ստրես եւ այդ ստրեսի հետևանքով թեթևակի առիթը կարող է պատճառ հանդիսանալ կոնկրետ հանցագործության։ Վերջին մեկ ամսում Հայաստանում հայտնի է 6 մարդու սպանության մասին։ Նրանցից 4-ը մահացել են հրազենից, եւս 2-ը դանակահարվել են։ Սպանությունների անհանգստացնող աճի մասին հոկտեմբերի 2-ին ազգային ժողովում ահազանգել էր падգամավոր Քրիստինե Վարդանյանը։ Միայն վերջի տարիներին հրազենի գործադրմամբ հանցագործությունների վիճակագրությունը 2023-ին 44, 2024-ին 68, 2025-ին 72։ Իսկ գիտեք ինչ է նշանակում, որ ամեն շաբաթ հրազենի գործադրմամբ մարդ հանցագործություն է տեղի ունենում։ Ինչն է այս հանցագործությունների թվի աճի պատճառը։ Գործող իշխանությունների հանցավոր վարքագիծը մարդիկ գիտակցում են, որ գործնականում հանցագործություն կարող են անել, անօրինական վարք դրսևորել եւ որևէ պատասխանատվության չենթարկվել։ Եվ այդ օրինակը որպես կանոն վերցնում են իշխանություններից։ Փաշինյանի վարչապետական աթոռից նետած ցենզուրայից դուրս բառապաշարը ել ավելի է զայրացնում մարդկանց, ձևակերպում է արդարադատության գեներալ-մայորը։ Այդ ագրեսիվության պտուղներն են սպանությունները, որ օրեցօր շատանում են մեր երկրում։ Լանա Համբարձումյան, Նորայր Շարբաթյան, Արմեն Ապրեսյան, Հայլուրի համար։ Հայաստանում եւ աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինն իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, ամենակարևորն ու հետաքրքիրը։